Պատրաստ։ Մինչ առանձին խմբերով պարապմունքների անցնելը փոքրիկ ճամբարականներ նավակ խմբավարների հետ իրար այսպես են ողջունում։ Երկու շաբաթ շարունակ օրվա մեծ մասն այս փոքրիկներն այստեղ են անցկացնում։ Հրագլ Հոյդա Սիմոն Զավարյան ուսանողական միության անդամ է, հայրենիքում 4-րդ անգամ է, բայց որպես ճամբարի պատասխանատու Գառնիում սա առաջին փորձն է։ Մեր երեխաներուն հետ ենք, մեր Լիբանանից այլե ամեն արիթքը փնտրենք, որքան էստեղ տեսնենք մեր երեխաները, մեր հայրենիքը, մեր հողերը, տասիարագենք իրենք մեզի տասիարագեն։ Մի հատ փորձենք, փորձի ասի։ Արդեն 12-րդ տարին է Հոյդա Զավարյան ուսանողական միությունը համագործակցելով Հոյդա Հայաստանի պատանեկան միության հետ ճամբարներ է կազմակերպում։ Առօրյան այստեղ հագեցած է ազգային երգ «Պար պատմություն»։ Արդեն 4-րդ տարին է ամբրանը շաղի կճամպրուկները հավաքում և արձակուրդներն այստեղ ու հենց այսպես է անցկացնում։ Սովորում է Լիբանանի ամերիկյան համալսարանում, որոշել է կրթությունն ավարտել ու հնարավորության դեպքում մշտապես տեղափոխվել այստեղ։ Դարբեր մթնոլորտ, դարբեր երեխաներ, դարբեր գենցաղ, բայց համարվում ենք և ապրում եմ գմնամ միշտ նույնը։ Ուսանողական միության անդամների մի մասն էլ երկու շաբաթով ճամբար է կազմակերպել Չարենցավան քաղաքում՝ դասախոսություններ, հետաքրքիր պարապմունքներ։ Ամառային հանգստից հետո այս փոքրիկները գիտելիքի մեծ պաշարով են դպրոց գնալու։ Տարիքային խմբերով ենք բաժանել երեխեքին, 3 տարիքային խումբ են՝ 11 տարեկան, 12-ից 14 և 15-16։ Ըստ տարիքների փորձում ենք այնպես անել, որ իրենց ավելի հասանելի ու մաչելի լինի նյութը։ Հիմնական դասընթացները երգ, մշակույթ, պար, ազգային, պատմություն ու ձեռային աշխատանքներ։ Կենսաբանի մասնագիտությունը չի խանգարում սևակին պատմության գրքերը փորփրել և այս փոքրիկների ներկայացնել մեր պատմությունը, ին ժամանակներից մինչև Արցախյան շարժում։ Պատասխանատվությունը մեծ է, առաջին անգամ է Հայաստանում։ Երեխաներ շփվելը սպրկետ բավական կարևոր է, արդեն քիչ մը արդեն լեզվի դարբերություն կա, ադի փորձենք շտկել, փորձենք հասկանալ իրար։ Ես 3-րդ անգամն է, որ Չարենցավան ճամբարի մասնակցեմ և ամեն տարի ավելի նոր խանդավառությամբ ուկամ հայրենիք և երեխաներն էլ ամեն տարի ավելի խանդավառ գլան և ավելի ուզեն մասնակցել։ Երկշաբաթյա հետաքրքիր օրեր և անմոռանալի տպավորություններ մեծ պաշարով այստեղից կհեռանան թե այս փոքրիկները, թե հայրենիքից հեռու, բայց ազգային արժեքներին հավատարիմ լիբանանահայ երիտասարդները։ Սոնա Հակոբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր կոտայք։